Բարի լույս Փարիզի ամենավատ հյուրանոցից։ Եթե հարցնում ես ինչու համար, նայ նախորդ վիդեոն, որ հասկանաս։ Այսօր իմ երկրորդ օրն է Փարիզ քաղաքում, այսինքն իմ վերջին օրն է։ Պետք է այսօր բավական ակտիվ լինեմ, որովհետև շատ տեղեր կան գնալու։ Հիմա ժամը 9:15 է, ես զարտել եմ մոտավորապես ժամը 7:30, լողացել եմ, նույնիսկ լողանալն էր այստեղ բարձ, շատ փոքր տարածքը, պլյուս իմ շամպունը մոռացել եմ Բերլին քաղաքի հյուրանոցում։ Իրանց անկապ շամպունը օգտագործեցի, դրա համար պետք է այսօր ինչ-որ սուպերմարկետից գնամ ու շամպուն առնեմ։ Հա, ու մի բան էլ ասեմ, այս գեղեցիկ Մոնալիզայի նկարը տեսնում եք, գիշերները նենց վախենալու է։ Ուր նայում ես, ինքը քեզ է սենց նայում։ Այս դիմացս հայելի կա, հայելու մեջ ինձ եմ նայում, հետևից Մոնալիզան սենց ինձ է նայում։ Այնքան չեմ հավանել այս հյուրանոցը, որ այս անկողնու մեջ չեմ քնել, իրա վրա եմ քնել։ Դե լավ, գնացինք։ Ամեն անգամ, երբ այս իդեալական հյուրանոցից պետքա դուրս գաս, պետքա այս 2 կիլոյանոց բանալին իրանց հանձնես։ Good morning։ Բարի լույս, Փարիզ։ Քանի որ ես սոված մեռնում եմ, պետքա գնամ մի բան ուտեմ։ Հիմա ժամը 9:30 է, ես ուղիղ 2 ժամից 11:30 պետքա լինեմ Լուվրում, Լուվր թանգարանում, այնտեղ տոմս ունեմ, որը առել եմ մոտ 1 ամիս առաջ։ Գնանք տեսնենք ինչպիսին է Լուվրը, բայց մինչ Լուվրը մի հատ պետքա հասկանալ ինչ եմ անում։ Հենց նոր տեսա, որ Լուվր թանգարանի կողքը շատ լավ ռեստորաններ կան, դրա համար որոշեցի հենց հիմա գնալ թանգարանի մոտ, այնտեղ հաց ուտել ու մտնել արդեն թանգարան։ Եկել, ես ձեզ չեմ հիշացնում, բայց դուք անպայման բաժանորդագրվեք ալիքին։ Մոռանում եմ բոլոր վիդեոներում հերթով ասել, բայց դուք երբ որ նայում եք այս կոնտենտը, ինձ թվում է հավանում եք այս 11 մասանոց շարքը իմ ամբողջ ճանապարհորդությունից, այդ դեպքում բաժանորդագրվեք ալիքին ու հետևեք ինձ Instagram-ում, այդտենց դուք աջակցած կլինեք այս իմ կոնտենտին։ Ապրեք շատ։ Դե գնացինք։ Հետաքրքիր է, հիմա ժամը 9:40 է ու գրեթե բոլոր խանութները փակ են։ Ես պետք է նստեմ թիվ 11-ը, որի ուղղությունը այս կողմով է։ Համել արդեն գլուխ եմ հանում ստեղի մետրոյից, երեք բողոքում էի, բայց հետո սկսեցի հասկանալ։ Ամեն ինչ գրած է այստեղ թվերով, բաներով, նշաններով, ամեն ինչ պատերին տեսնում ես գրած է։ Ուղղակի մի քիչ խառներ է տոմս առնելու պահը, որի պատճառով 2 ժամ անիմաստ ես կորցրել եմ երեկի մորվանից։ Երեք ես այս քարտը որ վերցրել եմ 24 ժամը համար եմ վերցրել, որը չի աշխատում։ Hello. I got my card yesterday for 24 hours. It's Thanks so much. Եվրոպա գալուց հաշվի արեք, որ դուք շատ մեծ գումարներ եք ծախսելու տրանսպորտի վրա։ Երեք ես 12 եվրո վճարել էի 1 օրվա համար, հիմա էլ ստիպված վճարեցի 1 օրվա համար, որ այսօր ինչքան հնարավոր է շատ օգտվում եմ։ Ես գիտեի ուղիղ 24 ժամ կարաս օգտագործես, բայց փաստորեն տենց չէր։ Մենակ այդ օրվա համար էր։ Գիշերը ժամը 12:00-ն հենց խփեց, էլ քո քարտը չի աշխատելու։ Այ այստեղ մի քիչ արդեն խճճվելու տեղ կար, որովհետև 6 հատ exit կա ու չգիտեի որտեղով պիտի դուրս գամ, նոր մի տխուր հարցրի։ Ինձ ասեց ցանկացածով դուրս արի, արդեն GPS-ը ավտոմատ քեզ ցույց կտա ճանապարհը։ Excuse me, where is the exit going outside? I don't know. You don't know? Okay. Choose your timeline with the roller coaster of life. Իմ հետևում տեսարանը շատ սիրուն է, այս շենքերի անուններն էլ նայեցի, ոնց հասկացա նույնիսկ այն մեկը կարելի է ներս մուտք գործել, մի քանի եվրո է ոնց որ։ Մի հատ հիմա այդ կողմերն եմ ուզում քայլել, տեսնել ինչ են, քանի որ 1.5 ժամ ունեմ դեռևս, մինչև իմ Լուվր թանգարանի ժամը գա։ Guys, what are you opening? It's not sure because So this is illegal, right? Yeah. This is Notre Dame? Yes. Yeah. Nice. Հենց նոր 16-17 տարեկան երեխեքի հետ քայլեցինք դեպի Notre Dame, օրը շատ սիրուն է։ Եկանք այստեղ ու հիմա ներս եմ մտնելու։ That's me. Okay. Yeah. Ooh, on We'll YouTube. keep in touch. YouTube.
That's me. Oh. But it's in Armenian, so you cannot understand. It's in Armenian. Okay. Well, Yeah. thank you. Thank you too. Have a good one. Մի բաժանորդով ավելացավ իմ էջերը։ Ուռա! Մի հատ նայեք ինչ երկար է այստեղ մարդկանց գիծը։ Այսքան մարդ ուզում է մտնի Նոթր Դամ։ Իմ վրա շատ չխնդակ, գիտեմ, սիրուն չի, բայց ինչ անեմ, շատ ցուրտ է։ Գլխարկ թանրապես չեմ սիրում դնել։ Ուղղակի ահավոր ցուրտ է։ Hello. Wow. Փաստորեն Նոթր Դամ մտնել են ամբողջությամբ անվճար է։ Այստեղ sense նշաններ է դրած, որ պետքա այնտեղից սկսել, այսինքն ամբողջ տարածքով պատտվելով գալիս ես ու ստեղով դուրս ես գալիս։ Give me a brief information about Notre Dame in Paris. Notre Dame կաթեդրալը, որը գտնվում է Փարիզում, կառուցել են 12-ից 14-րդ դարերի ընթացքում։ Ամբողջ աշխարհում հայտնի է իր ճարտարապետությամբ, իր գույներով, պատուհաններով, ամեն ինչով։ 2019 թվականի ապրիլին այստեղ շատ ուժեղ հրդեհ ա եղել, հրդեհ ա բռնկվել, որի պատճառով էլ բավականին մեծ վնասվածքներ ա ունեցել, ու մինչ օրս կաթեդրալը վերանորոգման տակ է։ Անցել է 6 տարի, դեռ շարունակում են վերանորոգել, որովհետև իրոք մեծ վնասվածքներ ա ունեցել մանավանդ դրսից։ Այստեղ ներսում կան նաև թանգարան, որն արժի 12 եվրո, բայց այս մեկը ես չեմ մտնելու, քանի որ ամեն ժամանակ չկա։ Արա պետքա նստեմ սրանի, բայց ոնց չգիտեմ, որտեղից պիտի նստեմ, էդ էլ չգիտեմ։ Ինչքան է, էդ էլ չգիտեմ։ Նայեք, այստեղ ինչ հետաքրքիր գիծ կա, սենց առանձնացած հեծանիվների, սկուտերների համար, մեկը գնալունն է, մեկը գալունն է, լրիվ մեքենաների պես, նայեք, ինչ հետաքրքիր է։ Մեկ էլ մի հատ շատ կարևոր բան եմ նկատել, անպայման ձեզ ասեմ։ Բերլինում էլ այստեղ էլ նկատեցի, որ շատ հարմարություններ կան հաշմանդամ մարդկանց համար, ովքեր սայլակներով են։ Ինչ որ տեղեր օրինակ գրած է սեղմիր այս կոճակը, քեզ անպայման կմոտենան եւ կօգնեն։ Ինձ թվում է սա շատ կարևոր կետ է, որ պետք է անպայման այնպես անել, որ Հայաստանում էլ զարգանա։ Ճիշտ ժամանակն է, որ ես բացեմ իմ նոթերը ու պտիչկա դնեմ Նոթր Դամի վրա։ Всё, Նոթր Դամ, վերջացանք։ Մնաց մի 8 տեղ։ Thank you so much. Have a good day. Thank you. Շատ սիրուն է այս տարածքը։ Եվ այսպիսով ես հասա Louvre Museum, մնաց գտնել մուտքը։ Այս կողմի վրա նկատեցի մարդկանց մեծ հոսք, ինձ թվում է սա է մուտքը։ Օրո, վաու, շատ սիրուն է։ Ես Տոմսի համար վճարել եմ 28 եվրո, որից 6 եվրոն audio guide է։ I think I can put it here because it's also recording me now. Look, it's tracking me. Yeah. Technology, yeah. Woo. Should I take this off or? Yeah, okay. Turn a little bit. Yeah. Good with the watch. Okay. Yeah. You're gonna give me the photo right now, yeah? Yeah. 1, 2. You're gonna see, bro. Yeah. Thank you. So this is your day job, yeah? This is my only job, bro. Yeah. It's good, right? Yeah, it's not bad, huh? Have a good day. Enjoy. It was nice talking to Yeah, I you. was glad. Yeah. Մարքեթինգի զոհ գնացի, բայց 10 եվրոից իջացրել եմ մինչև 6 եվրո։ Ինձ ասաց, որ ես պետք է գնամ ու սպասեմ հերթի մեջ, այս երկու գծերից մեկում, բայց գիտեք ինչ ուժեղ հերթ է։ Իմ նկարը արդեն բավականին լավ երևում է, նայեք ինչ սիրուն հիշատակ է։ Perfect, thank you. Thank you. Վերջապես մտնում ենք։ Ես արդեն Լուվրի ներսում եմ։ Մտնում ենք ներս։ Անցանք, ինչ լավ է, մտանք, խնդիր չառաջացավ, որովհետև իմ տոմսը 11:30-ին էր, իսկ ես ներս մտա 12:20։ My ticket has an audio guide. Where should I get my audio guide? I have to get out again. Ես ոնց հասկանում եմ, այստեղ եմ անցկացնելու այսօր մինիմում 2 ժամ։ Հիմա որտեղ նորից դուրս եմ եկել, գնում եմ այդ ականջակալը վերցնելու, որից հետո էլի պետք է գամ հերթ կանգնեմ։ Ականջակալ վերցնելու հերթը նայեք մի հատ։ Արա։ Are you the last person? Yeah. Հիմա էլ մի ժամ այստեղ պետք է սպասեմ, մինչև հերթս հասնի, որ audio guide-ը վերցնեմ, ու ժամը արդեն 12:30 է։ Ոնց եմ մնացած բաները հասնելու, չեմ հասկանում։ Hello.
Մի քիչ բարդ է լինելու ձեզ ցույց տալը, բայց այս վերևի էկրանը 3D է։ Այստեղ էլ արդեն ինֆորմացիան է։ Ինձ թվում է ես շատ ճիշտ քայլ եմ արել, որ տոմսումս ավելացրել եմ audio guide, որովհետև ինձ շատ է օգնելու հասկանամ ինչ արվեստի գործերի եմ նայում, իրանց մասին եմ իմանալու, ինֆորմացիա եմ ստանալու։ Իհարկե ինձ այդքան ինֆորմացիան պետք չի, բայց ամեն դեպքում հաստատ լավ է։ Ուղիղ 5 րոպեա փորձում եմ գլուխ անել այս audio guide-ից, բայց ոչ մի բան չի հասկացվում, մի քիչ շատ խառն է։ Չես հասկանում ինչ անես, որ ինչ-որ բանի մասին լսես, դրա համար հիմա որոշեցի դա չօգտագործեմ, ավելի լավ է մի քիչ ման գամ քայլեմ, որովհետև արդեն 10 րոպեա ներսում եմ ու դեռ ոչ մի բան չեմ նայել։ Ես հիմա եկել եմ արձանների մասը, մի տատի եւ պապի նստած նկարում են իրենց դիմաց գտնվող արձանը։ Thank you so much. Thank you. Yeah. Okay. Have a good day. Bye-bye. Անծանոթ մարդիկ չլինեին, ով էր նկարելու իմ նկարները։ Լուվր թանգարանը Փարիզի ամենահայտնի տեսարժան վայրերից է եւ աշխարհի ամենամեծ ու ամենահայտնի թանգարաններից մեկը։ 12-րդ դարում այն կառուցել են որպես բերդ Ֆիլիպ II թագավորի հրամանով։ Այնուհետև 1500 թվականներին այն վերածվել է թագավորական պալատի, որից հետո 1793 թվականին այն դարձել է թանգարան ֆրանսիական հեղափոխության ժամանակ։ Ներսում գտնվում են ավելի քան 35000 արվեստի գործեր։ Ամենահայտնի գործերից մեկը, որ կարող են գտնել ներսում, այն Լեոնարդո դա Վինչիի Մոնա Լիզա նկարն է, որը համարվում է թանգարանի ամենահայտնի ստեղծագործությունը։ Թանգարանը բաժանված է 3 հիմնական մասերի՝ իտալական, որտեղ գտնվում է Մոնա Լիզան, հնագիտական ցուցանմուշներ Եգիպտոս, Հունաստան եւ Հռոմ, եւ երրորդը ֆրանսիական մասը, որտեղ գտնվում են նկարներ, կահույք եւ քանդակներ։ Թանգարանը այնքան մեծ է, որ նույնիսկ 1 օրը բավարար չէ ամբողջությամբ բացահայտելու համար, եւ հիշեցնեմ, որ այն փակ է երեքշաբթի օրերին։ Ու ես հասկացա, որ այս թանգարանը շատ մեծ է, մեգա մեծ է, էլի, մի քանի հարկ ու մի քանի շենք։ Չես հասկանում որտեղ մտա ու որտեղով դուրս եկար։ Ու դուք հիշում եք, չէ՞, որ ես որոշել էի հյուրանոցից հետո գնալ մի տեղ նստելու մի բան ուտել։ Դեռ ոչ մի տեղ չեմ գնացել, ոչ մի բան չեմ կերել, ջուր չեմ խմել։ Ինձ թվում է շուտով հասնելու ենք արդեն Մոնա Լիզայի նկարի մոտ։ Անկեղծ էլ չեմ դիմանում եւ սովին եւ ծարավությանը։ Էներգիա շատ է տանում ու դեռ օրը նոր էի սկսել։ Ուզում եմ արագ մի հատ Mona Lisa-ի նկարը տեսնել ու դուրս գալ արդեն։ Մի կերպ եմ քայլում։ Excuse me. Hello. Where is the Mona Lisa painting? That way and down, yes? Yes, and down straight. Okay. Thank you. Ինքան մեռած եմ զգում, որ նստում այս ընկնելու եմ գետնին։ Այնա մեկը ոնց որ ընկա։ Այս հատվածը շատ սիրուն է։ Ինձ թվում է, այս իմ ճամփորդության վիդեոները ձեր համար էլ է շատ հավեսով սենց փոփքորնով բանով նստում նայում եք ինձ թվում է, ամեն իմ հետ եք ավելի շատ արդեն ծանոթանում։ Հեսա տեսնում եք ինչ հերո է, նայեք ինչ փոքր է երևում։ Ես արդեն բավականին հասել եմ հիմա դիմացն եմ, բայց շատ բարդ է առաջ գնալը, ինձ թվում է անհնար է նույնիսկ մոտենալ։ After Paris. Italy. Oh, Italy. Tomorrow. Չեմ հավատում, այստեղ հայլելուց հայի եմ հանդիպել։ Երկրորդ հայն է որ հանդիպել եմ։ Մի հատ երեք էի հանդիպել, եթե հիշում եք, մի ընտանիքի, այսօր էլ հանդիպել եմ մի շատ լավ տղու, որ Երևանում շատ ենք հանդիպել, բայց չենք շփվել ու տենց պատահական սկսեցինք խոսալ։ Աշխարհը փոքր է, էլի, չէ՞։ Ու հիմա արդեն դուրս պետքա գամ, որ գնամ իմ մյուս կետերով պտտվելու։ Thank you. Բագետ կերել ես, ես այդտեղ չեմ արել հələ, արա բան չեմ արել։ Այստեղ պարզվեց կա նաև եգիպտական հատված, հիմա եկել ենք դա էլ տեսնեմ ու դրանից հետո նոր արդեն դուրս կգամ։ Ես էլ հենց իրական մումիա տեսել էիք երբևէ։ Չեմ հավատում, որ վերջապես ջուր եմ խմելու։ 6 եվրոյով այս մեծ շիշն եմ վերցրել, որովհետև արդեն 4 ժամ է երևի ես այս թանգարանում եմ ու էլ ընդհանրապես sense ուժ ու էներգիա չունեմ իմ վրա, դրա համար այսի գոնե ջուր խմեմ։ Համով չի, մեջ ինչ որ համ եմ առնում։
Հայկը այդ օրը մտավ զուգարան եւ այդպես էլ չվերադարձավ։ Նայեք, այստեղ ինչ շապիկ է վաճառվում։ Նայեք, աղջիկներ ջան, ինչ շապիկ ունենք այսօր արկա։ Չեմ հավատում, որ վերջապես դուրս եմ եկել թանգարանից։ Ժամը 12 էր երևի մուտք արեցի, հիմա ժամը 4-ն է։ Օй, ես ինչ երկար մնացի։ Ուրեմն ես մի քիչ առաջ այս ջուրը գնեցի 6 եվրոյով։ Հենց դուրս եկա, այստեղ դեմս վաճառվում է 1 եվրոյով։ Սա նշանակում է, որ եթե գաք այստեղ ներսից ջուր չառնեք։ Հիմա 6 շիշ կառնեի սրանից, հասկանում եք։ Ոնց հասկացաք, ես շատ եմ սիրում այս սուվենիրների խանութները մտնել։ Տեսնենք այստեղ ինչ հավես բաներ կան։ Այստեղ շատ տարբեր sense գուլպաներ եմ տեսել ու նայեք, էսի երկուսն եմ տեսել, որ շատ հնարավոր է հիմա առնեմ, բայց իմ համար չեն, նվեր եմ ուզում տանել։ Thank you. Այսօր ամբողջ օրը բան չէի կերել ու հիմա կյանքումս առաջին անգամ մտնելու եմ McDonald's գնացինք։ Այս ինչ գներ եմ։ Դու հեչ օգտվել ես համ։ Հա։ Տեսնենք համովա լինելու, կշտացնողա լինելու, ոնցնա լինելու։ Այս ինչքան շատ մարդ կա։ Հա, այստեղ լավն է։ Հիմա ասես նստում ենք, մինչև բերեն, հա։ Մինչև իմ պատվերը մոտեցնեն, ձեզ ցույց տամ ինչ եմ գնել։ Այս գուլպան իմ ընկերներից մեկի համար։ Հիմա ինչ ցույց եմ տալու, բոլորը նվերներ են։ Այս մեկը սենց այս դիզայնով, լրիվ փարիզյան թեմայի մեջ է, էլի։ Սրանից մի հատ էլ, սա էլ արդեն ուրիշի համար է, եւ այստեղ ունենք մեր մագնիսը։ Այս մագնիսը այնքան եմ հավանել, շատ սիրուն են այվում գույները։ 12 seconds later. Իմ ուտելիքը եկավ, ուրեմն առաջին բանը, որ տեսնում ենք, դա Coca-Cola-ի 0 տարբերակն է, 0 sugar տարբերակը, անձերոցիկ եւ արա մի րոպե, ախպեր, սրա մեջ քեչափ դնում են։ Օրա չեմ ասել։ Էդի ես չեմ ուտում տենց։ Այ արա։ Հալավ սոս չկա։ Երևի առանձին է իրանց մոտ։ Հիմա փորձելու եմ բուրգեր։ Ես վերցել եմ այս դաբլ տարբերակը, որ մեջ է 2 հատ է, այս միսը ու շատ համով է երևում։ 3, 2, 1։ Շատ համով է։ Հիմա էլ հերթը եկավ փորձելու մակրոն, հաստատ դե գիտեք սրանից, Հայաստանում մի անգամ փորձել եմ, չեմ հավանել ընդհանրապես, հիմա փորձենք, տեսնենք ինչու է այսքան թանկ եւ պահանջված։ Բախի են կենթանում սրա վրա, բայց ես վարտագույնը լավն էր, էսի քարա, նայ, գնացինք, վերջ դուրս եկա McDonald's-ից ու հիմա արդեն տեսնեմ որտեղ եմ գնալու, բայց արդեն օրը կարելի է ասել հեսա վերջանալու է, որովհետև արդեն երեկոյան 6-ին ընդամենը 10 րոպե է մնացել ու ես դեռ այսօր ընդամենը գնացել եմ Notre Dame ու գնացել եմ Louvre Museum, ուրիշ ոչ մի բան դեռ չեմ արել։ 700 It comes with this microphone. Okay. A stand. C'est autonome. Գովազդ էի անում կամերան, շատ էր հավանել։ Այստեղ Google Maps-ը նույնիսկ sense կարած կամերան բացես, ցույց է տալիս ճանապարհի վրա, թե դու որ կողմ պետքա գնաս ու անընդհատ հիշացնում է, որ զգուշ լինես կողքերիցդ ինչ որ մարդկանցից։ Այստեղ վերելակի կոճակը նայեք ինչ է։ HS Հայկ Սիսերյան։ M4-ով էլ գնալու եմ 10 կանգար, մոտավորապես 12 րոպե է տևելու, այսինքն սաղ ցույց է տալիս այստեղ։ Դրանից հետո էլ քայլելու եմ 2 րոպե ու հասնելու եմ Catacombs։ Հուսով եմ կկարողանամ մտնել։ Տեսել եմ Google-ով, որ բաց է մինչև ժամը 8:30 երեկոյան։ Ամեն անգամ ինչ որ կանգարից մյուս կանգարը գնալուց լրիվ ուրիշ տեղ եմ հայտնվում։ Հեսա գտել եմ արդեն Catacombs-ը, հեսա տեսնենք ինչքան է ներս մտնելը։ Ու մուտքը բավականին դատարկ է։ Դա երկու բան է նշանակում, կամ փակ է, կամ էլ շատ մարդ չկա ու հանգիստ կմտնեմ ու շուտ դուրս կգամ։ Բայց ես տոմս չունեմ գնաց։ Hello, I don't have a ticket. I want to buy. What? We are sold out for today. Sold out? Yeah. There is no any way. Not for today, not for tomorrow. This is my last day. Oh my god. Okay, thanks so much.
Այսքան ճանապարհ անիմաստ եմ եկել։ Ինձ ասեց էլ տոմս չունեն։ Արա լավ էլի։ Նայեք ինչ հետաքրքիր էր։ Ամբողջությամբ կմախքներ են ներքևում։ Արա դե լավ էլի։ Թե բա sold out ենք եղել այսօր։ Քանի որ ցավոք սրտի սա չստացվեց, որոշեցի գնամ Champs-Élysées։ Գնացի։ Ձեռս մեջը մնաց, արա։ Նենց ասարկած, որ քո գնացը չկանաս հանես մեջից։ Ձեռս ջարդվեց։ Հիմա գնում եմ 3 կանգար, որից հետո էլի պետք է 2 րոպե քայլեմ, հետո մի հատ ուրիշ մետրո նստեմ, որ գնամ 7 կանգար ու նոր կհասնեմ։ Champs-Élysées, Clémenceau. Excuse me. Assurez-vous de ne rien oublier à bord. Please make sure you collect all your belongings. Por favor, no olvide recoger todo su equipaje. Հասանք Champs-Élysées Clémenceau։ Ես չկա մարդ կա, ես նախընտրում եմ այս աստիճանները, excuse me, ու ձևացնում եմ իբր շատ վռազ եմ։ Ես շատ վռազ եմ, ճանապարհ տվեք, օй խորո, շատ վռազ եմ, ճանապարհ։ Ուրիշ մետրոյի մոտ եկա միամիտ, դե որ շատ վռազ ես լինում, տենց արինում։ Կառնում ես աղ իրար։ Նայ, ֆոկուս եմ անում։ Օ, տեսակ։ Օ, Champs-Élysées։ Այս մի կադրի համար կամերան դնում եմ այստեղ, հուսով եմ հետ գալուց գողացված չլինի։ Ոչ մեկ չգողացավ, չէ։ Օ, Champs-Élysées։ Grand Palace։ Օ, Champs-Élysées։ Մի հատ էս փողոցի մաքրությունը նայեք։ Տեսնենք ինչ է այս շենքը։ Էս ինչ որ գիժ էր ոնց որ։ Օ, այս շենքի անունն էլ Petit Palace։ Սա փոքր Palace-ն է։ Իսկ սա մեծն է, դրա համար սա կոչվում է Grand, դա էլ կոչվում է Petit։ Մարդ եմ փնտրում, որ իրան դիմեմ ինձ մի հատ նկար անի էս Petit Palace-ի հետ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հա, հայերեն չեն խոսում։ Բարև ձեզ։ Կներեք, մի հարց տամ։ Էս ինչ է։ Do you speak English? Champs-Élysées? Այո, Champs-Élysées-ն գիտեք որտեղ է։ Ու էս ինչ է, եթե։ Champs-Élysées? Les Champs-Élysées, c'est par là-bas. Ok. Ça, c'est le grand palais. Musée. Ah, Palace. Ok. Museum. Ok. Et Champs-Élysées, for... Yeah, Thank you. Merci. Ինչ համով է։ Որոշել եմ հենց փողոցում մարդ կանգնացնեմ, ասեմ excuse-moi։ Հիշում եք չէ, որ եթե նայում եք դուք այս վիդեոների շարքը, պետքա բաժանորդագրվեք նոր նայեք, դե բաժանորդագրվեք հենց հիմա։ Հələ նայեք ինչ սիրուն է։ Նայեք նույնիսկ այստեղ զեբրաներն են նախատեսված կույր մարդկանց համար։ Դե առանձնացած հեծանիների ճանապարհները էլ ձեզ չեն զարմացնի։ Իսկ իմ այս թույն կադրերը դեռ ձեզ զարմացնում են։ Եթե հա կոմենտներում գրեք։ Նայեք ինչ մեծ է այս Lacoste-ի խանութը։ Վաու։ Եկեք մտնենք եւ բացահայտենք։ Այս Lacoste-ի խանութը թե մոլա, շատ մեծ է։ Hi. How are you? I'm fine. Good, thank you. Նա մի պահ այս հայելում է որ նայեցի, ինձ թվաց ես չեմ։ Ես մի տեսնեմ շրջի, ոսոր եվրոպացի լինեմ, չէ՞։ Մանավանդ այս տոպրակը սենց կախած վրես։ Սա բոմժ եմ, ինչ եվրոպացի։ Վաու։
Եկավ իմ սիրած տեսականին, ժամացույցներ։ Այստեղ տեսրեմ ես վարդագույն գույնը ու սպիտակ գույնի Lacoste-ի ժամացույցները։ Մտածում եմ իրականում գնել իմ մամայի համար նվեր, բայց դեռ չեմ կողմնորոշվում։ You are a content creator? Yeah, I'm a YouTuber. Yeah, Oh, I have what's your a name YouTube on channel. YouTube? I will It's my name and surname, but if I say it now, it will be hard for you to type it. You can Okay. give it to me and I will type it. Yes, It's definitely. Haig Caesarian, like Haig Caesarian. I'm Armenian, so it's not in English. Oh. Yeah. But at least you can see my channel. Yes. You can subscribe to me. Yes, I can, of course. Yeah, this is my YouTube channel. Oh! Yeah. So, wow, this white one is very beautiful. Which one would you gift to your mom? Oh, I will go for that one. Because this My evening- budget is not that much. Oh, yeah, but... Ինչ է կարծում, սա սիրուն է թե չէ։ Let me see. This is the flagship, the biggest Lacoste in the world. The biggest Lacoste in the yeah, world. This is the biggest, yeah. Oh, It is. but you think this one is more like more Yes. luxurious? Yes. 3 days later. Okay, I'm getting it. This one? Yeah. Perfect. 10 րոպե։ Yeah, no problem. Հենց նոր իմ մամային 10 րոպե մտածելուց ու քննարկելուց հետո վերջապես մի հատ ժամացույց եմ վերցրել Lacoste-ից։ Շատ սիրուն, հա, ինձ թվում է շատ կհավանի։ Hi. Thank you. Oh, really? You like my style? Especially the plastic bag with As Balenciaga previous fashion show. Did you remember? yeah, they put a lot of plastic bags, right? Thank you. Where are you from? I'm from Armenia. I live outside of Europe. Where? Armenia. Armenia is not Europe? No. Oh, it's not? It's Eurasia. It's in the middle of Asia and Europe. Այո։ Bye. Գնացի իմ կյանքի առաջին Lacoste-ը, հիմա սա պետք է sense գրկած քայլեմ, որ հանկարծ իմ ձեռից ինչ-որ մեկը չտանի։ Դե ինչի եմ այդ անընդհատ շեշտում, որովհետև այստեղ այդ գողությունները շատ են լինում, մանավանդ նման թանկանոց բրենդների դեպքում, դրա համար շատ զգուշ է պետք լինել։ Ահա եւ Gallery Lafayette, հասանք մոլ։ Հա, ուղղակի խանութներ են էլի իրար կողք, luxury խանութներ։ Տենց ես իմից չկա այստեղ, որ սենց ասեմ վաու։ Չգիտեմ մի քիչ առաջ եթե դուք լավ լսեցիք եւ հասկացաք Lacoste-ում ինչ տեղի ունեցավ։ Աշխատողը այսենց տեսավ իմ սթայլը սենց ոտքից գլուխ, ասեց շատ եմ հավանում քո սթայլը։ Ես էլ ասեցի մանավանդ այս տոպրակը չէ, ասեց բա անցյալ տարի էր երբ էր ասեց բա տենց էին արել պոլիէթիլենային տոպրակներով քայլում էին մոդելները։ Հենց որ ես շատ սթայլիշ եմ ասեցի։ Եղավ Գալերիա Լաֆայեից արդեն դուրս եմ եկել։ Հիմա մոտավորապես քայլելու եմ 15 րոպե ու արդեն կհասնեմ Arc de Triomphe։ Չգիտեմ ճիշտ եմ ասում թե չէ։ Ճանապարհի կեսից տեսա Sephora խանութը, հիմա մտել եմ Sephora։ Հենց մի 500 հոգի կա երևի այստեղ հիմա։ Նայեք ինչ գտա, Քուրքս ջան։ Էսի շխարնա էստեղ։ Ինձ մա սաղ Եվրոպան էստեղ է հենց հիմա։ Վայելում եմ իմ վերջին մի քանի ժամերը գիշերը Փարիզում։ Այսինչ ծանոթ խանութ եմ տեսնում էստեղ։ Եկեք մտնենք։ Bonsoir։ Բարբիանոց եմ եկել։ Լուրջ Բարբիանոցում եմ ես հիմա գտնվում։ Բարբիանոց։ Նայեք, սա Բարբի է։ Բարբիանոց։ Օյո։ Այս Louis Vuitton-ի շենքը նայեք։ Louis Vuitton-ի շենքն է։ Վայ։ Champs-Élysées փողոց։ Այս էլ հսկայական Louis Vuitton պայուսակե շենքը։ Սա էլ չքնաղ եւ հսկա Arc de Triomphe։ Նապոլեոն Բոնապարտը հանձնարարել է, որպեսզի 1806 թվականին կառուցեն այս մեծ հզոր հսկա շինությունը, որի անունն է Arc de Triomphe, Triomphe նշանակում է հաղթանակ, որը որ նվիրված է եղել ֆրանսիացի զինվորների հաղթանակին։ Բա Ինչ Եվրոպայում եմ դեռևս ավտոբուս չէի նստել։ Հիմա նստելու եմ առաջին անգամ։ Հենց հիմա գտնվում եմ իրենց կանգառում, բայց շատ ցուրտ է հիմա։ Օ, Champs-Élysées։ Վեր
Գիշերով ինչ սիրունան ասացի քանի որ իմ վերջին գիշերն է այստեղ մի հատ գամ վերջնական մի հատ լավ վայել եմ աշտարակը նոր հանգիստ սրտով կգնամ գիշերը ժամը 10:30 ու նայեք ինչ ակտիվ է այս փողոցը հիմա Հենց աշտարակի կողքը գտնվում են այս փոքրիկ բուտկայիկներ, որտեղ վաճառում են նուտելայով ու տարբեր բաներով կրեպներ։ 5 եվրո արժի, մտածում գնամ առնեմ։ Գնանք տեսնենք։ Thank you։ Փորձենք այս կրեպը։ Այստեղ մնամ, վայել եմ, մինչև դառնա ժամը 11, մի հատ այդ իր լույսերն էլ տեսնեմ, նոր կգնամ արդեն հյուրանոց։ Անկեղծ չեմ հավատում, որ հիմա վերջին պահերն եմ վայելում ու ասենք վաղը էլ չեմ լինելու այստեղ։ Այսքան սպասեցի, որպեսի տեսնեմ լույսերը, նույնիսկ մի հատ ռիլ եմ հասցրել նկարել։ Նայեք ինչ սիրուն է։ Բայ, սիրելի աշտարակ, ասում եմ բայ, բայց հաստատ մի օր էլի հանդիպելու ենք։ Իսկ հիմա այնքան ցուրտ եմ, որ վազում եմ դեպի մետրո, որովհետև ուղիղ 55 րոպեից էլ իմ մետրոյի քարտը չի գործելու։ Բա այստեղ ինչ սիրուն է նայվում գետի հետ միասին։ Այս մետրոյի կայարանի անունը Լենա է։ Անցել է մոտավորապես 15 րոպե ու հեսա հենց հիմա իմ կանգառնա վերջապես պիտի դուրս գամ։ Նա ցուրտ չի է, ցուրտ է, ցուրտ Նրանց ընդամենը 8 րոպե և ես կհասնեմ հյուրանոց կներեք, հոտած հյուրանոց Այս վիդեոների մեջ եթե ինչ-որ բաներ կլինեն, որ դուք չեք հասկանա Այդ կնշանակի, որ դուք նախորդը չեք նայել Պետք է նախորդը նայեք, մասերով, իրար հետևից նայելով գնաք, որ հասկանաք երբ ինչ է կատարվել իմ կյանքում Գնեցի սովորական ջուր, քանի որ ես նոր եմ իմացել, որ Եվրոպայում ջուր չեն խմում ծորակից, դրանից ահավոր բան ես չեմ տեսել։ Ոնց կարելի է ծորակից ջուրը բացել ու ասել, որ եթե դու խմեցիր, ուրեմն թունավորվելու ես։ Պատկերացնում եք, ես տենց եմ իմացել։ Ինձ ասեցին, «Օ, եթե խմել ես ու բան չի եղել դեռ, ուրեմն շատ լավ է»։ Այդ կարգի վատ ջուր ունեն ուրեմն Եվրոպայում։ Եկեք գնահատենք մեր Հայաստանի մաքուր, զուլալ, սառը ջուրը, որ 24/7 նույնիսկ այդ ցայտաղբյուրներում միացրած է։ Հասա իմ քոսոտ հյուրանոց։ Thank you։ Հուսով եմ սենյակում տակ կլինի հիմա, տակ, ասենց կպարկեմ, կքնեմ։ Մի քիչ զարմացած եմ, որովհետև Ես 2 անգամ էի կողպել, հիմա բացելուց մի անգամ բացվեց, այս սենյակ են մտել արա։ Ես ոչ ասել եմ իրանց մտեք, ոչ ասել եմ մի մտեք, երևի պետք է ասեի հանկարծ չմտնեք ինչ-որ բան փոխելու համար։ Լավ էլի։ Ու ամեն ինչը սենց տեղ դրած է։